Պարոն Բաբայան, այսօր Հարգանքի Տուրք մատուցեցիք գնդապետ Զաքյանի հիշատակին։ Ինչ կասեք այս մասին, հա, որովհետև վերջին շրջանում դժվար է հիշել նման միջոցառում Զաքյանի հուշարձանի առաջ։ Գիտեք, շատ կարևոր է, որ մենք բոլորս հիշենք այն մարդկանց անուն ազգանունները, ով մեծ գործ է արել մեր երկրի, մեր հայության, հա, ամբողջ աշխարհում մենք անունները հայտնի են, բայց ցավոք սրտի այսօր երիտասարդության մեջ կարելի ասել, հա, մոռացության է մարդվում, մենք այդպես ենք գնահատում, որովհետև բոլորը այսօր, ոչ բոլորը իհարկե, բայց մի ահագին հատված մեր հասարակության բարձանում են, մանում են Մայր Հայաստան, հա, ծաղիկներ են խոնարում, իրենց խոնարում են հայտնում, և պետական մակարդակով, և հասարակական, բայց տեսեք այստեղ գրեթե մարդ չի այցելում, սա շատ սխալ, շատ ոչ ճիշտ մոտեցում է, կարծում եմ մենք պետք է հիշենք, հարգենք այն հերոսներին, ում շնորհիվ եղավ մեծ հաղթանակը։ Եվ այսօր մայիսի 9-ին հենց խորհրդանշական մեր կուսակցությունը այս փոքրիկ ակցիան իրականացրեց, ի նշան նրա, որ մեր սերունդները պարտավոր են հիշել հերոսներին։ Եթե չհիշես քո հերոսներին, չես ունենա վաղվա քո ապագան և որևէ հաղթանակ կամ ուժեղություն։ Սա է հայ-ռուսական պայմանագրով, հա, դիվանագիտության 30-ամյակի նաև կետ կար, որ պետք է միասնաբար պայքարեինք պատմության խեղաթյուրողների դեմ։ Չեք կարծում, որ նաև այսպիսի միջոցառումներով պետք է կարողանանք պայքարել։ Սա ևս կարծում եմ լավագույն օրինակ է, որ մենք կարողանանք պայքարել և պատմության վերաձևման, և կերծման դեմ, և ֆեյքերի դեմ, և ֆաշիզմի դեմ, հա, որը գլուխ է բարձրացրել ամբողջ աշխարհում։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որ Հայաստանին հեռու պահենք ֆաշիզմից, որտեղ ես ինքս միշտ տեսել եմ այդ վտանգը, և այսօր առավելևս տեսնում եմ, որ կա։ Համար նման միջոցառումներով մենք իրոք իզորու ենք ցույց տալ ողջ աշխարհին, որ մենք հիշում ենք մեր հերոսներին։